իմ քաղաքական ուժը, որի հենքում է ՕԵԿ-ը, մենք 20 տարվա քաղաքական ուժ ենք, մենք լուրջ ճանապարհ ենք անցնում։ Իշխանության դաշտում լինելով, ինչու չէիք անում մինչև այդ, թե թույլ չէին տալիս ձեզ։ Կամ ես մյուսներ ասում եմ, չէ, ես էլ եմ ընդդիմություն, բոլորն էլ ընդդիմություն են։ Կողքի քաղաքական ընդդիմադիր ուժը, մեկի աչքը ծուռ է, մեկը այս թվականին ծիծաղացել, լա մեկը այս թվականին լաց է եղել, մեկը այս թվականին նրա գործերը սենց են եղել, դա ի՞նչ ընդդիմադիր քաղաքական ուժի նպատակն ու ծրագիրն է։ Ես չգիտեմ ով ինչպես է նշում, բայց քաղաքական տեսանկյունից եւ վերլուծես սա չի կարող համաձայնություն լինել։ Հիմա եթե դու նախորդ գիտես, որ ձայն չես հավաքելու, ինչու՞ համար ես դա անում։ Դա շատ ծիծաղելի է։ Ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև այո, այո, ես հենց դա եի ասում։ Հիմա ես դա եմ առաջարկում։ Եվ նույնը բոլոր տեղերն եմ ուզում առաջարկել։ Բոլորն են նույնն են ասում։ Ձերկուսակցությունն էլ է, չէ՞, եղել իշխանության մեջ։ Մենք ունենք մի սկզբունք։ Պետք է անգամ սատանայի հետ համագործակցել, եթե դա պետք է ծառայի իր շար ժողովրդի։ Տեսակետում Կարեն Արշակյանի հյուրն է հայկական վերածնունդ կուսակցության փոխնախագահ, ազգային ժողովի խմբակցության ղեկավար, պատգամավոր Հեղինե Բիշարյանը։ Տեսակետ սեպտեմբերի 25-ին ժամը 12-ին Ֆորտունայի եթերում։